Վանաձորից Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանից եկեղեցու դահլիճում օրհնության գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ Տերսեբու եպիսկոպոս Չուլջյանի կայացավ Կոմիտաս լարային քարյակի համերգը։ Բատման խոսքով հանդես եկան համերգի կազմակերպիչներ, Վանաձորի առաջնորդանից եկեղեցու հոգևոր հովիվ Տերվահան Քահանա Ազարյանը և արվեստագետ Կարեն Մանուկյանը։ Տերվահան Քահանան ողջունեց երաժիշտներին նշելով. Հայ երաժիշտը, հայ արվեստագետը շատ ավելի գեղեցիկ և շատ ավելի ճիշտ է ներկայացնում արվեստիկա այս կամ այն ճյուղը, կան որևէ մեկայլ մեկ, անգամ իրենց տեղագործին են ներկայացնում արվեստիկ, որովհետև մեր ներքին խառնվածքը, մեր ներքին կարողությունը, հատկապես երաժշտական ուղղակալողականությունը և մատուցման որակը խստագույնս համընկնում են աշխարհի ստեղծագործության երկեսից մեկը դայնչան։ Համերգը նվիրված էր Առնո Բաբաջանյանի և Էդվարդ Մերզոյանի ծննդյան 90-ամյակներին, Հնչեթին անվանի կոմպոզիտորներին, ինչպես նաև Հայդնի կվարտետները, Կոմիտասի մանրանվագները Ասլան Բաբաջանյանի մշակումներով։ Մետն Կոմիտասի անունով լարային քարյակը հիմնադրվել է 1924 թվականին, որի առաջին կազմում էին Մոսկվայի կոնսերվատորիայի ուսանողներ Ավետ Գաբրելյան առաջին ջութակ, Լևոն Հանջանյանը երկրորդ ջութակ, Միքայել Տերյանը ալտ և Սերգեյ Ասլամազյանը թաղ ջութակ։ Քարյակը մեծ ավանդ է ներդրել կվարտետային երաժշտության զարգացման և տարածման գործում։ Հայ իրականության մեջ քարյակի շնորհիվ սկիզբ դրվեց այդ ժանրի զարգացմանը, որի սկզբնավորող դարձավ Ստեփան Ջերբաշյանը։ Աշխարհահռչակ կոմպոզիտորների կվարտետների հետ մեկտեղ Կոմիտասները տարածում էին մեր անկրկնելի ազգային երաժշտությունը, Կոմիտասի մանրանվագներն ու երգերը, մեկ անգամ ևս ապացուցելով, որ հայն ունի բարձր և հնաոճ երաժշտություն։ Քարյակի հետ բազմիցս հանդես են եկել ճանաչված կատարողները՝ Գոլդեն Վեզերը, Գիլերսը, Ստեփան Նավասարդյանը և ուրիշներ։ Կոմիտաս քարյակը ԽՍՀՄ-ի առաջին քարյակն էր, որ արտասահմանում համերգներով հանդես գալու հնարավորությունը ստացավ իր կատարումներով դառնալու հռչակավոր համերգասրահների զարդը։ Այսպիսով մենք փորձում ենք մեր հասարակության մեջ հայ դասական արվեստը, ինչու չէ նաև համաշխարհային դասական արվեստը հասանելի դարձնել և նրանց օգնել մեր ժողովրդին, ունգնդիրներին, օգնել ճանաչելու որն է այն անաղարտ մաքուր երաժշտությունը, երկարվեստը, որով և դաստիարակենք մեր սերունդներին։ Շատ կարևոր է դասական երկարվեստի ունգնդրումը և կրթվել ու դաստիարակվել։ Ի դեպ պետք է ասեմ, որ դասական երկարվեստը օգնում է մարդու հոգևոր, մտավոր աշխարհը մաքրելու, մաքրազարդելու, խաղաղացնելու, ինչու չէ նաև կազդուրելու։ Սա ներվերը հանգստացնող նաև միջոց է, առողջարար է, և պետք է մենք մեր ականջները պարբերաբար լցնենք դասական երկարվեստով, որով և կտեսնենք, թե որքան հանգիստ կզգանք մենք, կկրթվենք ու կդաստիարակենք։ Շնորհակալություն կազմակերպիչներին, շնորհակալություն հատկապես Կոմիտասի անվան քարյակի բոլոր անդամներին։ Կոմիտասցիները շրջագայել են աշխարհով մեկ, համերգներ տվել ավելի քան 50 երկրներում։ Հաջողության գաղտնիքն անկրկնելի կատարողական վարպետությունն է, երաժշտական կերպար ստեղծելու և նորովի մեկնաբանելու կարողությունը։ Քարյակի կազմն անընդհատ փոխվել է։ Գաբրելյանից հետո 1976 թվականից մինչ օրս որպես առաջին դաշտակ նվագում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Հայաստանի Պետական Մրցանակի դափնեկիր Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանակիր Էդվարդ Մրզոյանը, 1990 թվականից քարյակի ալտահարն է Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսոր Ալեքսանդր Կոսեմյանը։ Անչափ գնահատելի է, որ հմուտ փորձառու վարպետների կողքին նվագում են տակավին երիտասարդ, բայց հարուստ կատարողական փորձ ունեցող և միջազգային մրցույթների դափնեկիրն է երաժիշտ Սուզի Երիթյանը, երկրորդ ջութակ և Հասմիկ Վարդանյանը թաղ ջութակ։ Նման կվարտետ հաճախակի չենք մենք լսում, և բացի այդ ոչ միայն տեղում, այլ նաև թեկուս հեռուստատեսությամբ, թեկուս ռադիոյով շատ քիչ է։ Դրա համար եղած հնարավորություններից պիտի կարողանանք օգտվել։ Շատ շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին նման հաճույք պատճառելու համար։ Դիվան Գուգարած Թեմին։